Բարև ձեզ, Արեմատյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դերսիմի որոշ շրջաններում ցույցից ազգի բարձրությունը հասել է 3 մետրի։ Հայաստանի Հանրապետության կորձարար միջավայրին առնչվող քույները ավելորդի խդացնելը արդարացիչ է։ Վարդան Սրմակեշը ու Սևակ Արձրունին հայրենաթարցության և իրենցնախաձեռնության մասին։ Փարիզի մեջ մեկնարկել է Զոհրաբ Մնացականյանի հանդիպումը ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներուն և Անջեյ Գասպերշիկին հետ։ Հրանտ Ինքի իսպանության 12-րդ տարելիցին գրգին Սկո հանդիսություն պիտի կատարվի։ Լավրովը հայտարարել է, որ Իդլիբի մեջ մինչև վերջ պիտի պայքարին ահաբեկչության թեմ։ Ամերիկան Միացյալ Նահանգներու և Թուրքիա միջև արևդուրդյաղի կունենա Ռուբեն Սաֆրաստյան, Վանալիջի Լիմ Գղզին։ Դերսիմի մեջ 2 օր անդադար դեղացողությունը գտված է Արազի շրջանի բնական օնգյանքը։ Օթերև ութապանական կետրոնի դվյալներուն համացայն փակվել է 255 գյուղային ճամփա, իսկ ցարցաբացման պատճառով 20 գյուղ հոսանքազրկվել են։ Ցյունի առատեղումներ կան նաև շրջանի այլ վայրերու մեջ, որոշ դեղեր ճամփաները դժվար անցնելի են։ Արած ցյունի դեղումներուն պատճառով շրջանի դպրոցները փակվել են։ Այժմ կկատարվին ճամփաներու մաքրման և մշակման աշխատանքներ։ Զվիցերահայ գործարար Ֆրանկ Մուլեր ժամագործական ընկերության սեփականադեր Վարդան Սրմակեշը և Երանավ ՍԲ-ի հիմնադիր դնորեն Սևակ Արձրունին թերմայիս ամիսին հայտարարել են գառույցի Հայաստանն այնածավալ հայրենաթարցության ծրագրի մասին։ Ըստ անոնց, հայրենաթարցությունը գառույցի Հայաստանի միակ նպատակը չէ։ Հիմնադրամի բիզնես ծրագիրներն առաջին հերթին պիտի նպաստեն Հայաստանի Հանրապետության արդյունաբերության զարգացման ու ռազմավարական դարապնագեցման, իհարկե համախմբելով հայության ժողովրդական, ֆինանսական ու ուղեղային հայրենաթարցության ներուժը։ Այդ ծրագիրը հիմնված մասնագիտական հետազոտություններու և փորձագիտական եզրակացություններու վրա պատրաստ կլինի մինչև դարեվերջ, և անդգտարնա գործարաններու Փարիզյան համաժողովի համար լավագույն բիզնես նախագիծը։ Նախաձեռնության հեղինակները իսկ սպանե հայտարարեցին, որ կպատրաստվին իրականացնելու ձավալով, դարողությամբ ու փոխանցագությամբ հսկայածավալ նախագիծը, որ ուբաշտոնական մեկնարկյուն մասին վկայող համաժողովը պիտի գայանա 2019-ի քարնան Ֆրանսայի մեջ։ Հայրենաթարցությունը կարելի է հաջողեցնել, առաքությունն էլ մեծցնել, եթե այդ խնդիրին նայենք Սպիրկի հայության ընկերային տնտեսական դրամատրություններուն և ակնկալիքներուն դիտարկունեն։ Եթե այդ խնդիրին նայենք Սպիրկի հայության ընկերային տնտեսական դրամատրություններուն և ակնկալիքներուն դիտարկունեն։ Հայրենաթարցության մեծ հոսք ունենանք, եթե Հայաստանի մեջ ստեղծենք տնտեսական ներգաղթի պայմաններ, եթե Սպիրկը հայը հասկնա, որ Հայաստանի մեջ կգտնվի ապրիլ ավելի բարեկեցիկ, ավելի երջանիկ, քան օտարության մեջ, կհայրենաթարցվի, իսկ անոր նախատրյալները Հայաստանի Հանրապետության մեջ կան, նշել է Սևակ Արձրունին։ Փարիզի մեջ մեկնարկել է Հայաստանի արտաքին գործոստ նախարարի պաշտոնակատար Զոհրաբ Մնացականյանի հանդիպումը ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներուն և ԵԱՀԳ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Գասպերշիկին հետ։ Այսօր մասին կդեղեկացնի Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարության խոսնակ Աննա Նախթալյանը։ Ավելի վաղ հայտարարվել է, որ ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու Ստեֆան Վիսկոնդի, Ֆրանսա, Անդրու Շոֆեր, Ամերիկյան Միացյալ Նահանգներ միջնորդությամբ և մասնակցությամբ հունվարի 16-ին Փարիզի մեջ պիտի գայանա նաև Զորապ Մնացականյանի հանդիպումը Ադրբեջանի արտաքին գործոստ նախարար Էլմար Մամետյարովի հետ։ Գոստան Թուբոլսու հայկական Ագոս Շապատաթերթի նախկին խմբակիր Հրանտ Ինքի իսպանության 12-րդ տարելիցին գրգին Սկո հանդիսություն տեղի պիտի ունենա Ագոս Շապատաթերթի նախկին խմբակրության թիմած։ Ինչպես կդեղեկացնի Ագոսը, Հրանտ Ինքի հիշատակին նվիրված Սկո հանդիսությունը տեղի պիտի ունենա Օսման Բեյի թաղամասին մեջ Ագոսի նախկին խմբակրության թիմած։ Ռուսաստանը համոզված է, որ Սուրիո մեջ ահաբեկչության թեմ պայքարը պետք է հասցվի հաղթական ավարտի։ Ահաբեկչական միակ հենագետը մնացել է Իդլիբի կողմից ներս։ Այս հարցը Ռուսաստանի և Թուրքիո նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանդիպման հիմնական նյութը պիտի ելա։ Այսօր մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, արտաքին գործոստ նախարարը նշել է, որ Սուրիո կարգավորման հարցը բավական կթանթաղի։ Պատճառը իրավիճակի անսպասելի զարգացումներն են և հակամարտող երկրներու անկանխատեսելի քայլերը։ Ներկայիս Սուրիո մեջ ահաբեկչության հիմնական ուղղությունը Իդլիբն է, ուր կենտրոնացած են ծայրահեղական խմբավորումներ ջեբհեթը նուսրա ահաբեկիչներու գլխավորությամբ։ Արևելագիտության ինստիտուտի դնորեն Թուրքակետ Ռուբեն Սաֆրաստյանի խոսքով Ամերիկայի Միացյալ Նահանգներու և Թուրքիո միջև վերջին շրջանին տեղի ունեցողը արևդուր է։ Ան նշեց, ամերիկյան կողմը որոշակի պահանջներ կներկայացնե Թուրքիային, իսկ Թուրքիան որպես պատասխան իր պահանջները կներկայացնե, այդպիսով տեղի կունենա արևդուր։
Խոսքը ուղղակի այն մասին է, որ ամերիկյան զորքերը Սուրիայեն դուրս բերում են յետ քուրդերն այդ տարածքին գմնան անպաշտպան, եւ Թուրքիան կցանկանա օգտվել առիթեն։ Թուրք-սուրիական սահմանին կուտակված են թրկական զորամիավորումներ, որոնք հրամանի կսպասեն, որ մտնեն Սուրիո հյուսիսային շրջաններ Սավան։ Ռուբեն Սաֆրասյանը նկատեց. Բարձր որ այս իրավիճակը Միացյալ Նահանգները մտավախություններ ունի թրկական փանագյաց շրջաններ մտնելու հետ կապված։ Այս շրջաններու քրդերուն զիներ են ամերիկացիները, բացի այդ, խոսքը 22-րդ ռազմախարիսխի մասին է, զորը ստեղծեր են ամերիկացիները։ Թուրքերը կպահանջեն, որ ամերիկացիները այդ ռազմախարիսխը քրդերուն չհանցնեն, և արևդուրը սկսեր է, հակառակ բարեկային Թուրքիան սպառնացեր է, որ կմտնի այդ տարածքներ Սավան։ Ես կգարձեմ, որ այն ինչ տեղի կունենա Սուրիո մեջ ռազմավարական դեսանգյունեն, փաստ է ամերիկյան քաղաքականության փոփոխության մասին։ Թուրքոթերը ըստ Ռուբեն Սաֆրասյանի սուրիական հակամարտության մեջ հիմա մեծ է, սակայն եթե ամերիկյան զորքերը դուրս գան այնտեղեն, ան միայնակ կմնա Իրանի և Ռուսաստանի հետ։ Լիմը գղզի և Անալիջի հյուսիսարևելքին ապեն 1 կիլոմետր հեռավորության վրա։ Նախաբես ցամաքին միացած եղած է և անգե անչատվեր է Չուրի մագարտակի բարձրացման հետևանքով։ Այստեղ 1622 թվականի ներսե Սմոգացին հիմնադրել է Անաբադ և Թբրոց, որ գոյատևեր է մինչև 19-րդ դար։ Լիմ Անաբադ կոչվող ճարտարապետական համալիրը կազմված է երկու եկեղեցի է՝ Քավիթե, Զանգակատուն և Խուցերե։ Գլխավոր սուպքևոր եկեղեցին գառուցել է Զաքարիա կաթողիկոսը 1310 թվականին։ Այն խաչաձև կմպետավոր է պեմի երկու կողմերուն ուղանգույն ավանդադուներ, գարուցված է սրպադաշ ջերմակ Ֆելիզիդով, եկեղեցին արեմուտք են անորգից է Քարամույթ Քավիթը, գարուցված 1770 թվականին Հովանես Մոգացի վարդապետի նախաձեռնությամբ։ Զանգակատունը երաստիճան և ունի Քարամույթ փաս գամարակապ, երկրորդ հարկ և 80 ռոդոնտա։ Հայերութեմ ցեղասպանության ժամանակ շուրջ 12,000 կանայք և երեխաներ երեք օրվա ընթացքին անցեր են գղզի, իսկ անոնց անցումը հսկեր են քանի մահայկական ֆեդայական ջոկատներ։ Գղզին վրա մինչ այժմ գբաբադմին սուրբքևոր հայկական եկեղեցի ավերակները, այն կառուցվել է 1305 թվականին, իսկ հավելյալ շինությունները կառուցվել են 1621 և 1766 թվականներուն, գբաբադմին նաև բազմաթիվ քերեսմաններու խաչքարեր։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին Չալմթանգը գադարումը։ Լիսարովակյան բողջանան դարպերակը ներկայցված արեմըդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայք է չեն, մնացեք խաղաղությամբ։